Սիմոնյան, Մարտուն Գրիգորյանը հայտարարում է, որ ձեր սիրտը արիւն է ուզում, դուք վենդետաներ եք ուզում իրականացնել եւ Փարաքար 2 սցենար եւ օպերացիան եք իրականացնում Գյումրիում։ Չնայած նիստերի դահլիճում ասացիք երևի հումոր է արել, բայց վստահեցնում եմ Մարտուն Գրիգորյանը բացարձակ հումորային տրամադրություն չուներ։ Ինչ կասեք ընդհանրապես Գյումրիում իշխանության զավթման ձեր փորձերի մասին։ Նախ ցավում եմ Մարտուն Գրիգորյանի համար։ Ինքը մեծ ցավի մեջ է գտնվում։ Ես իր համար ցավում եմ, որպես մարդ, որպես տղա գտնվում։ Ես իր համար ցավում եմ, որպես մարդ, որպես տղամարդ, որպես գյումրեցի, ինքը մեծ ցավ ունի, որովհետև ինքը քաղաքական շահից դրդված մեկ մի բան է հայտարարել, ասում էր մեր մեջ արուն կա, սենց բան են ասում, դրա տեսանյութը կա, եւ դրանից հետո պաշտպանել է Վարդան Ղուկասյանի թեկնածությունը քաղաքական միտումներից դրդված։ Ես նաեւ ինֆորմացիա ունեմ, գուցե ճիշտ չէ այդ ինֆորմացիան, բայց ես ունեմ նման ինֆորմացիա, որ դրա պատճառով իր մերձավորների հետ ինքը շատ ծանր խոսակցություններ է ունեցել, որոնք իրեն մեղադրել են նման քայլի գնալու համար եւ այլ եւ այլ։ Ես ցավում եմ իր համար եւ կարծում եմ իրան պետք է այս փուլում հանգիստ թողնել, որ իր վերքերը չցավա, որովհետեւ իր վերքերը շատ երկար է ցավալու։ Իսկ Հայաստանի Հանրապետությունում, Գյումրիում, Երևանում իշխանությունը ժողովուրդն է, Վարդանիկը չի, որևիցե Ալենը չի, որևիցե մեկը չի։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը իր ընտրությունը կատարում է թիմերում, համապետական ընտրություններում եւ դա արտահայտված է։ Բայց ինչ վերաբերում է հենց վարչապետը ազգային ժողովում ասում է դուրս շպրտենք հանրային քաղաքական կյանքից, այսինքն ուզում եմ ասեմ, այսինքն ուզում եմ ասեմ ձեր այսքան տարվա լրագրողի քաղաքական մտքի գիգանտը եւ քաղաքական ամենամեծ բանը այդ Վարդան Ղուկասյանն էր։ Վարդան Ղուկասյան, Վարդան Ղուկասյանը, այսինքն ինձ ընտրել է 682,000 մարդ, 100,000, 682,000 մարդ։ Հիմա ես որ հանցագործություն անեմ կամ քեզնից կաշառք ուզեմ, պետք է ինձ ոստիկանները չգան տանեն, ասեմ ինձ 682,000 մարդ է ընտրել։ Այսինքն եթե կամ ասենք ուզում հասկանամ, այդ Վարդանը Ղուկասյանը տենց հուրի փերի էր, մի բան ա, ինչա, չգիտեմ, ես իմ չգիտեմ, մի րոպե, կգամ, ստեղ չեմ, ստեղ եմ, չեմ գնում, այդ մտքի վրա էլ կգամ հենց։ Ուզում եմ ասեմ, այդ Վարդան Ղուկասյանը բան չէր արել, իրանց տենց հայաթում ասեցին դու Վարդանիկ ես։ Ինչի դա հաջորդեց հենց վարչապետի ուղղորդման, այսինքն եղավ հենց վարչապետը ասել է, լսեք, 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 նախ չեմ բացառում, երկրորդը լսեք, մենք այդ հայտարարությունը ես դրանից մի 4 ամիս առաջ ասել եմ, որ այդ մարդու տեղը բանտում է։ Ես այդտեղ ասել եմ, որ այդ մարդու տեղը բանտում է։ Այսինքն, եթե մենք դա չասեինք, Վարդան Ղուկասյանի մասին ոչ մեկ չէր իմանա։ Այդ մարդը հələ մի հատ գնացեք Գյումրի այն ամենասիրուն փողոցով մի հատ քայլեք, այն որ մի հատ կիսակառույց երկու հարկի վրա մի հատ երկու հարկ էլ բարձրացել է անօրինական շինը։ Ուզում հասկանամ, եկել եք ում եք պաշտպանում։ Դուք հասկանում եք, որ դուք որպես լրագրող ձեզ նաև լավ էլ խնդրում եմ, խնդրում եմ, էլի ժողովրդի ձայնը, ժողովրդի ձայնը կպաշտպանեք այն երկրում, որտեղ ընտրություն չկա։ Ժողովրդի ձայնը պաշտպանել պետք չի։ Գյումրի քաղաքում ամենաշատ կվերադառնամ ստեղ եմ։ Գյումրիում ամենաշատ ձայնը հավաքել է քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը։ Գնացեք ժողովրդի ձայնը պաշտպանեք։ Իրանք 3-4 կուսակցությունով միացել են, նաև վերադառնալով Մարտուն Գրիգորյանին, վերադառնալով մեր մեջ արուն կա արտահայտությանը, վերադառնալով իրար սպանելուն, իրարից ձեն գողանալու, իրար ծեծելու մասով, սենց միացել են, բանը, ընտրել են քաղաքապետ, հիմա թող իրանց մեջից նորից քաղաքապետ ընտրեն։ Եթե դա ընտրված չի։